Zaine tervume hașvi chansna cam bine așaga narec babaianin că viar cuțian arciun knere nerica asnelu hamar. Snora calsum, azgan jovi hargajan tochnașaga, hargeli gortun kerner, parsagun data can xurt vechera begdatarani, haka corupțion palati hamar, ierctort pulovara chadreler, Rubik Mkhitaryani iev Artur Sarkisiani tecnatutun nere. Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկության մասնակցել են 55-ը, քվեատուփում առկա էր 55 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չեն եղել, ցայները բաշխվել են հետևյալ կերպ. Ռուբիկ Մխիթարյան կողմ 40, Արթուր Սարգսյան կողմ 15. Շնորհակալություն, այսպիսով քվեարկության արդյունքում Վճռաբեկ դատարանի դատավորի տեխնատուրից ոչ ոք չի ընտրվել, եւ հետեւաբար Ազգային ժողովի կանոնակարգ համադրական օրենքի 143-րդ հոդվածի 7-րդ մասի համաձայն, եթե Վճռաբեկ դատարանի դատավորի տեխնատուրն չի ընտրվում, ապա քվեարկությունից հետո 10-օրյա ժամկետում բարձագույն դատական խորհուրդն առաջադրում է նոր տեխնատուրներ։ Այսպիսով մեր նիստն ավարտված է։